գործընթաց է, չէ՞, ընթանում։ Շարունակվում են այն խոսակցությունները եւ մեղադրանքները ձեր հասցեին, որ եթե դուք չլինեիք Աննա Հակոբյանի ընկերուհին, այսօր այստեղ չէիք լինի եւ այս կարգավիճակում չէիք լինի։ Ինչ կարող եք ասել։ Ուրեմն շատ հարգելի լրագրողներ, քանի որ ժողովը արդեն սկսվում է եւ ճիշտ չի լինի, որ ես հիմա այս պահին իմ ընկերներին սպասեցնել տամ։ Եթե ժողովը վերջանա եւ դուք այստեղ լինեք, մեծ սիրով Տիկին Հովսեփյան, դուք Աննա Հակոբյանի հետ դեռևս մտերիմ եք։ Հեսա։ Իսկ կիսում եք այն տեսակետը, որ դատական համակարգը քաղաքականացված է, միջազգային քաղաքական հրահանգով է որոշում։ Պարոն Բադալյան, Thank you.